Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։Facebook-յան իր էջում Ալի Սողոմոնյանը գրել է. Ծերացող դաշնակներն ու Քոչարյան Ռոբիկի ճորտ Աղվան Վարդանյանը 1990-ական թվականներին 100 տարուց ավել արտերկրում գործող դաշնակցությունն իր մասնաճյուղը բացեց անկախացած Հայաստանում։ Արտերկրից կառավարվող այդ կուսակցությունն իր անցյալից անհարմար զգալու շատ առիթներ ուներ, բայց սովոր էր դրանք թաքցնել և շարունակել զբաղվել դավադիր գործունեությամբ։ Սա նկատեց մեր երկրի այն ժամանակվա իշխանությունը և խնդիր դրեց Հայաստանում փակել այդ մասնաճյուղը։ Սակայն շուտով դաշնակներից ավելի դավադիր մի բռնապետ Կարիչ Ռոբը Հայաստան եկավ Ղարաբաղից կեղծիքներով ու շանտաժով, տիրացավ նախագահի աթոռին ու առանց դատական վճիռների կալանքից ազատեց բանտվածներին, իսկ ուսակցությունն էլ իր ամուր հենարանը դարձրեց։ Եղիշե Չարենցի բնորոշած բնակալեզներին ինչ էր մնում անել՝ նախարարական պորտֆելներ ստանալ, մասնակցել ինքնակոչ նախագահի սկսած թալանին ու երկրի ավերմանը։ Դաշնակներն այսպես առոք-փառոք ապրեցին երկիրը թալանելու վարպետությամբ իրար շատ նման երկու ինքնակոչ նախագահներ՝ Ռոբիկի ու Սերժիկի տիրապետության տարիներին։ Տագնապը նրանց պատեց այն ժամանակ, երբ ժողովրդավար հեղափոխությամբ Հայաստանում իշխանության եկավ նոր կառավարություն, քաղաքական աղբանոցում հայտնված Զարամյալ կուսակցության այդ մասնաճյուղը փորձեց աղբանոցից դուրս գալ, մասնակցելով նոր կառավարության օրոք կայացրած պարլամենտական ընտրություններին։ Բայց մանդրաժ ընկավ խեղճ ու ողորմելի կուսակցությունը, երբ ժողովուրդը նրան զրկեց ազգային ժողով մտնելուց։ Ինչ էր մնում այդ մերժված կուսակցությանը։ Մնում էր հանցագործ Ռոբիկի վերադարձն ապահովելու ճանապարհներ փնտրել, միտինգներ անելով, զանազան դավադրություններ կազմակերպելով, մեդիադաշտի իր հակաիշխանական միջոցներով օրինական իշխանության դեմ հերհուրանքներ տարածելով, ժողովրդի ընտրյալ վարչապետի հրաժարականը պահանջելով։ Այդպես փորձում է նախկինների թալանածը ժողովրդին վերադարձնելու պրոցեսի առաջնառնել, փորձում է թալանչի ու հանցագործ երկու նախագահների նկատմամբ ժողովրդի արդարացից հասումը մեղմել։ Այս զարամյալ կուսակցությանը պակասում է երկու կարևոր բան՝ հեղինակություն և ազգասիրություն։ Ժամանակին Գարեգին Նշտեհը հեռացավ դաշնակցությունից, շատ դիպուկ բնորոշելով, թե այն գտնվում է հակասության մեջ ներկա ժամանակաշրջանի հետ։ Այն էլ ինչ հակասություն, ժողովուրդը հազիվ է ազատվել թալանչի ու հանցագործ բռնապետ նախագահներից, իսկ սրանք դրանց վերստին հետ բերելու հանցավոր ուղին են բռնել։ Հիմա դառնամ նախկին թունդ դաշնակցական Աղվան Վարդանյանին, որը շտապեց դառնալ Քոչարյան Ռոբիկի ճորտը, հանուն նրա թալանած գումարներից իր բաժինն ունենալու։ Այս կաշառակերը ոչ թե կամովին հեռացավ դաշնակցությունից, այլ իրեն վրընդեցին, թե պետ Նիկոլ Փաշինյանին չընդունելու հարցում համընկնում էին Աղվանի և մյուսների կարծիքները, բայց դե դաշնակները 2018-ին ազգային ժողովում ՀՀԿ-ի հետ համաձայնվել էին Փաշինյանին վարչապետ ընտրելու օգտին քվեարկել, իսկ պարկապզուկ Աղվանն այդ օրերին իրեն դրեց համախոհներից առանձնացող պոզավորայցի տեղ և դավաճանեց իր կուսակիցներին, որի պատճառով էլ վրընդվեց կուսակցությունից 2018 թվականի մայիսի 4-ին։ Այդ օրը Փաշինյանի օգտին քվեարկող դաշնակները Փաշինյանին չէ որ համակրում էին, նրանք հանրապետականից, հասկանանք Սերժիկ Սարգսյանից, թելադրանք ունեին, թե դաշնակներն այդ երբ իրենց մեջքը չեն կրացրել սրաները առաջ։ Այդ օրը պարզվեց, որ խորամանկ Աղվանը շատ ավելի հեռուն էր մտածում, նրան պետք էր Քոչարյան Ռոբիկի թալանած գումարներից որոշ մաս ունենալ, և նա ստացավ այդ մասը, դառնալով հանցագործ Ռոբիկի նույնքան հանցագործ դրոշակակիրը։ Փողի մեռած այս Աղվանը, որ Ռոբիկի օրոք սոցապ նախարար էր ու սովոր էր թալանի, հիմա էլ հիմնել է նախագահ Քոչարյանի ազատության հանձնախումբ, ավազակախումբը, և փորձում է հանցագործ Ռոբիկի վերադարձն ապահովել, և այնքան վստահ է, որ լկտիաբար հայտարարում է, թե Քոչարյանը երբեք կյանքում ոչինչ կիսատ չի թողել։ Ռոբիկ Քոչարյանի նորընտիր ճորտ Աղվան Վարդանյանի այս զառանցանքից առանձնացնենք ոչինչ կիսատ չի թողել բառերը։ Ոչ բարով նախագահ եղած 10 տարիներին անհայրենիք Ռոբիկն իրոք ոչինչ կիսատ չի թողել։ Նա մինչև վերջ Բյուզանդի փողոցը բռնությամբ ազատել է այնտեղ բնակվող բնիկ երևանցիների հարյուրավոր ընտանիքներից, խաբելով և անտուն թողնելով նրանց, մինչև վերջ վաճառել է Հայաստանի ստրատեգիական նշանակության օբյեկտները, մարտի 1-ին բողոքի ցուցարարներից մինչև
մինչև վերջին ցուցարարին կալանքի վերցրել ու բանտ նետել։ Սրանց ավելացնեմ հոկտեմբերի 27-ը, ավելացնեմ իր կատարած գեղձիկների դեմ բողոքող ժողովրդի 2004-ի ապրիլի 12-ի գիշերվա ջարդը Ղարաբաղից բերված սադիստների միջոցով, էլ որ մեկը թվարկեմ։ Ահա այս ազգի դավաճան հանցագործ Ռոբիկի Նորովի պաշտպան աղվանը վստահ է, որ Քոչարյան Ռոբերտը եթե քաղաքականությունը մտել, ուրեմն հաղթելու է։ Հա, էլի աղվան, դու ապրիր քոսին երազներով, ինքդ քեզ հուսադրիր, երկարաշունչ եւ անիմաստ հարցազրույցներ տուր, հերհուրանքներ տարածելով, դու շարունակիր ազգային ժողովի պատգամավորների հասցեին քո անմակարդակ բնորոշումները տալ, նրանց մի մասին անվանելով ազդեցության գործակալներ։ Այդ աստիճանի հաբրգել կլինի այ Ռոբիկի ճորտ։ Ինչու ես այդքան վստահ, թե մի երկու թասիբա որ պատգամավոր չի ճարվի, որ դավաճանի այդ անամոթ երեսը տապտակի, քո մեկ այլ ախմախ քայլը վերհիշեցնեմ աղվան, դու գնում ես ազգային ժողով ու հայտարարում, թե ուզում ես տեսնել արդյոք բոլոր պատգամավորներն են զրահաբաճկոններով և սաղավարտներով։ Այս քո մի գիգանտ մտքով աչ պարար աղվան, բացահայտեցիր քո և Ռոբիկի Ղարաբաղյան կլանի Արցախի զենքեր տեղափոխելու գաղտնիքները, այդ ինչ նոր դավադրության եք պատրաստվում, որ քեզ գործուղել են հետախուզման, չեղավ չեղավ շեստյորկա հետախույզ, եթե քո այս ասածը ահաբեկչական հայտարարություն չի, բա այլ ինչ գրողու ցավ է, և վերջում չմոռանամ իշտահիտ քացախ ավելացնել, երբ ասում ես, թե Նիկոլը կամավոր չի գնալու, բայց կուղարկենք, հանգիստ եղեք։ Մենք հանգիստ ենք, նախկին դաշնակ ու Ռոբիկ Քոչարյանի ներկաստրուկ աղվան, այդ դու չես հանգիստ լինելու, որովհետև պատմությունը մշտապես վկայել է, թե ժողովուրդն ինչպես է վերաբերվում ճամբարափոխների, կրկնակի դավաճանների, հայրենիքը մի քանի գրոշով մոռացողների, իրենց երիցս մերժված հանցագործների համար ազատություն մուրացող ներքին տականքների հետ։ Ժողովուրդը, դավաճան աղվան, այդպիսիններին մերժում է, օտարում է, իսկ երբ դրանք շատ պնդերես են լինում, ինչպիսին դու ես, քրքրում է նախկին ում պաշտոնավարած տարիների մութ կետերը, իսկ դրանք աղվան, օ, չափազանց շատ են քո կենսագրության մեջ։ Հիմա գոնե պատկերացնում ես հետևանքները, մոռացել ես սոցապնախարար եղած տարիների թալանացներդ, անհայրենիք Քոչարյան Ռոբիկի ղեկավարման տարիներին ամենաթողության պայմաններում էիր աշխատում, թալանում էիր սոցիալապես անապահով մարդկանց, մանկատան երեխաների համար նախատեսված բնակարանների փողերն էիր գրպանում, բա որ հանկարծ այդ երեխաները գան քո բարվոք տների առաջ, թքեն այդ աննամուս երեսիտ ու հարցնեն, թե որտեղից քեզ քո հարստությունը, ռիսկ ունենաս դատարանում պաշտպան քո անթասիբ թասիբությունը, վերջացնելուց առաջ մոլորյալ աղվան, քեզ ասեմ, որ ես իմ հույսն ու իմ լավատեսությունը չեմ կորցնում, ինչպես այն 100 հազարավոր զտարյուն հայերը, որոնց վստահության խոսքերն եմ կարդում և լսում ամենուրեք, որ քեզ նման թափթփուկների վերջը խորը հիասթափությունն ու ինչ արած, նաև արդարացի պատիժն է լինելու։ Դու և քո նման ռոբաստրուկները, որ հիմա ժողովրդին վախեցնում եք, իբր ապստամբելու եք, առաջին վախեցողը դուք եք լինելու, ահաբեկչության տողները, դավաճանները տեղ չպիտի ունենան մեր հայրենիքում, սա դու լավ հիշիր, հանցագործ Ռոբիկի նույնքան հանցագործ աղվանչիկ։ Ծանր դռան հետևում եզակի ապացույցն է։ Աղվանքի մասին բուն աղվաներենի Այբուբենն է սա, բացարի կարժիքի բան ձեռագիր է։ Աղվաներ են այս Այբուբենը չլիներ, պատմության մասին շատ բան այլ կլիներ։ Երբ որ Սինայի թերակղզու սրբկատարին է վանքի պարիս պեկանդվեց ձեռագրեր հայտնաբերվեցին, որոնց շարքը նաև աղվաներ են, վերծանությունը ֆրանսիացի, գերմանացի և վրացի գիտնականներ արեցին առաջնորդ ունենալով այս Այբուբենը։ Ձեռագիրը գրվել է հավանաբար 1441-ին Վասպուրականի Մեծոփյա վանքում, նշանավոր հայ պատմագիր, մատենագիր, Թովմա Մեծոփեցու պատվերով վերահսկողությամբ։ Աղվաներ են գրի կապը հայոց Այբուբենի հետ ակնառու է, տառերը հնչյուններն են խոսում, փաստում են նաև օտար հեղինակները։ Սերգեյ Մուրավիև անունով ռուս գիտնական կա Փարիզում ապրող, որը ուսումնասիրել է հայերենի, վրացերենի և աղվաներենի Այբուբենները գծագրական տեսանկյունով և պարզել, որ սրանք ստեղծված են մի համակարգով, որ կարող էր մի մարդ ստեղծել, երկու մարդու մասին խոսք չի կարող լինել, մի մարդ հայտնի արդեն մաշտասնե բնականաբար։ Մեր բեն տառին նման չի, սա ամբողջությամբ բեն տառ, ծայր ծայր, այստեղ հայերեն շատ տառը չի, ժեն չի, զա եչ։ Մատենադարանի գլխավոր ավանդապահին հարցնում եմ, Ադրբեջանը շարունակում է պնդել, թե աղվանքը Ադրբեջան է, Արցախն էլ նրա մի մասը։ Ժողովրդական խոսքը ասած կասեն-կասեն կլինի սկզբունքով, այդպես աղբյուրներ կան, սկսած անտիկ շրջանի աղբյուրներից,
ի բաղուց այդ իմաստ է։ Քրի ձախապնյակն է աղվանք, աջապնյակը մեծ հայքն է։ Պատմության փոշին սրբելով Կովկասագետը ադրբեջանցի վայ պատմաբաններին հայ եւ օտար հեղինակների աշխատություններն է ցույց տալիս Աղվանքի ու Արցախի պատմական տարածքների ազգերի մասին։ Զուգահեռ հիշեցնում հենց Բաքվում ու նաեւ Մոսկվայում 1963-ին տպագրված քարտեզի գոյությունը։ Այս քարտեզի վրա շատ լավ երևում է հնագիտական մշակույթը անտիկ շրջանի համար։ Սկսվում է 5-րդ դարից եւ ավարտվում է մեր թվականության առաջին դարերով։ Եվ երևում է այս կանաչ գույնը հավանական հնագիտական մշակույթն է։ Ճիշտ եմ հասկանում, որ անգամ 63 թվականին ադրբեջանցիները իրենք էին ընդունում, որ Կուրից հյուսիս ընկնող տարածքն է աղվանական։ Հետաքրքիր թիվ է այդ, խորհրդանշական թիվը 63 թվականը։ Մենք համարում ենք, որ ադրբեջանական պատմագրության խեղաթյուրումները սկսելու հիմնական պահը 1965 թվականն է։ 1900 Բունյատովի, այո, Ադրբեջան Սիդմոմ Ձևյատն Վիկախ աշխատությունը հրատարակվեց 1965 թվականին, որտեղ այդ խեղաթյուրումները ամփոփվեցին, մշակվեցին, համակարգվեցին եւ այլն, եւ ուղղակի ներկայացվեց Ադրբեջան հավասարի աղվանք թեզը, որը ինչպես ասացի, գիտության հետ իրական ոչ մի կապ չունի։ Տարածաշրջանի վերաբերյալ հաջորդ քարտեզը Ադրբեջանը 79-ին տպագրեց, արդեն առանց գույների, սեփական անգույն պատկերացումով։ Այսինքն նրանք հասկացել են 79 թվականին, երբ որ ազգայնականությունը արդեն ել ավելի տարածված էր Ադրբեջանում Հեյդար Ալիևի ժամանակներն էր, նրանք հասկացել են, թե այս գույները ինչքան են ցույց տալիս աղվանների Կուրից հարավ չլինելը։ Ադրբեջանցիները մերժում չեն ընդունում հայ, նաև օտար պատմիչների վկայությունները աղվանքի մասին, պնդում են, թե Կուրից հարավ էլ աղվանք էր, խորամանկության են դիմել, փորձում են իրենց ժողովրդին ու նաև աշխարհին համոզել, եթե պատմական աղվանքի տարածքում ներկայում Ադրբեջան է, նշանակում է աղվանքը Ադրբեջան է։ Աղվանք հավասար է Ադրբեջան, որը գիտության հետ ոչ մի կապ չունի, բացարձակ ոչ մի կապ չունի։ Ադրբեջանը դա ադրբեջանցիների երկիրն է, աղվանքը դա աղվանների երկիրն է, աղվանական ցեղերի, հետո նրանք միավորվել են, ուրեմն հանդես են եկել որպես աղվաններից մնացած ժողովուրդներ, ժառանգորդներ, որպես ուդիներ։ Սա պատմության բարդ էջերից է, պետք է հաղթահարել, շարունակել աշխատել։ Կովկասագետ Հակոբյանը հիշեցնում է Արցախը աղվանք կոչելը այն պատճառով է, որ այդտեղ պահպանվում էին աղվանքի կաթողիկոսության իրավունքները։ Հայկական պետությունը ընդունում էր մի քանի կաթողիկոսությունների գոյությունը։ Հնագիտական պատմական փաստերին լրացնում են պատմական քարտեզները վաղ շրջանից մինչև նոր շրջաններ, որտեղ Կուրգետից հարավ աղվանք չկա։ Եվ հայկական, եւ եվրոպական, եւ արաբական, եւ թուրքական, ոսմանյան թուրքական քարտեզներ, հերթով այդպես անտիկ շրջանից սկսած մինչև ուշ միջնադար եւ նոր շրջան քարտեզները բերված են ցույց տալու համար, որ Ադրբեջան ուղղակի չկա, ամենուր կա Հայաստանը, ամենուր կա աղվանքը Կուրից հյուսիս կամ Շիրվանը Կուրից հյուսիս եւ չկա Ադրբեջանը։ Այստեղ ինչ է ներկայացված, պարոն Հակոբյան։ Կովկասագետ Հակոբյանը եզրափակում է օտարների կողմից վարչատարածքային բաժանումներով Արցախը աղվանք կոչելու պարագայում անգամ ոչ մի չափով չփոխեցին Արցախի էթնիկական պատկերը։ Իրականում Կուրից հարավ կովկասալեզու բնակչություն չի եղել։ Ամենայն դեպս հայ էթնոսի, հայ ժողովրդի կազմավորման շրջանից ի վեր այնտեղ ոչ մի կովկասալեզու չի եղել, իսկ իրականում շատ ավելի վաղ այնտեղ շարունակել են ապրել հայեր, մինչև հիմա էլ ապրում են հայեր։ Պատմության բացառիկ նմուշը Մատենադարանում խնամքով պահում են, մութ օրերին լույս է տալիս։